Մեկ տարվա մեջ 3 անգամ կալանավորում, 2 անգամ կալանքից ազատում։ Սա երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանք եւ ազատություն քրեական գործի պատմության ժամանակագրությունն է։ Ճիշտ 1 տարի առաջ այսօրը հուլիսի 28-ին առաջին Ատյանի դատարանը երկրորդ նախագահին կալանավորելու որոշումը ընդունեց։ Այնուհետև Քոչարյանի գործը վերաքննիչ վճռաբեկ ու սահմանադրական դատարան գնաց։ Երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավարը պնդում է, Քոչարյանը 1 տարի է քաղաքական հետապնդման մեջ է, ինչը քաղաքական ու անձնական հաշվեհարդար է։ Հետապնդումը, ինչպես հայտնի, իրականացվում է իշխանությունների եւ ուղիղ վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից, ուրեմն քրեական հետապնդման քողի տակ։ Մարտի 1-ի 10 զոհերի իսպանությունների գործով վերջին 1 տարվա մեջ բացի խոսակցությունից ոչինչ չի արվել, նկատում է Սողոմոնյանը։ Հակառակը մանիպուլյացիա է արվել, շահարկվել զոհերի արյունը նրանց հարազատների գործոնն ու հիշատակը, ինչը ըստ նրա բարոյական չէ։ Ո՞ր են մարտի 1-ի մեղավորները։ Ո՞ր են մարտահրավերները։ Բացահայտվել է գոնե 1 դեպք։ Անցյալ տարվա օգոստոսին Հանրապետության հրապարակում վարչապետ Փաշինյանի հայտարարությունը, թե մարտի 1-ի գործը ամբողջ ծավալով բացահայտված է, ըստ Սողոմոնյանի սուտ է, քանի որ մինչև հիմա որևէ ապացույց չկա, ինչը բացահայտվել է նախկինում էլ պարզեր, պարտված տեխնատոյի կողմնակիցները անկարգություններ են հրահրել, որի հետևանքով էլ զոհեր են եղել։ Դա ինչպես եղել է, այդպես էլ մնացել է, որքան էլ որ չփորձեն սրբագրել ու վերաշարադրել մեր նորագույն պատմությունը։ Երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավարը վստահեցնում է, իշխանությունը ամեն ինչ անում է մարտի 1-ի արյունը երկրորդ նախագահին վերագրելու համար։ Սկզբից ստիպում էին ակնհայտել, որ հայտարարեն, որ սա մարտահրավերն է, պետք է նստի, հետո երբ որ պարզվեց, որ Ռոբերտ Քոչյանը արյան հետ որևէ կապ չունի, երբ որ պարզվեց, որ նույնիսկ վարչապետը իր խոսքերը հետ է վերցնում եւ ասում է, որ այդ արյուն հեղել է Ռոբերտ Քոչյանին, չէր վերաբերվում, ուրեմն այդ ժամանակ զոհերի հարազատներին սկսեցին ասել, թե չէ, ասեք, դե բա մեկը մեղավորա, չէ՞, մեկը պետքա պատասխան տա։ Վերջին 1 տարում իշխանության թելադրանքով Քոչյանի նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվում վարույթն իրականացնող մարմնի դատախազության ու դատարանների միջոցով։ Քոչյանի գրասենյակի ղեկավարը հերթով շարադրում է փաստերը։ Մեղադրանք է առաջադրվել նախագահ Քոչյանին առարկի համար, որը կատարման պահին հանցագործություն չի հանդիսացել։ Ուրեմն դատարանը կալանավորել է հանրահայտ հրաչ գիծ վաճը, կալանավորել է ուզեր չուզեր Ռոբերտ Քոչյանին, անտեսելով նրա անձեռնմխելիությունը եւ կալանավորման մյուս պայմանների բացակայությունը։ 1, 2, 3, այսպես 29 կետ Քոչյանի նկատմամբ դատավարական նորմերի խախտումներ են եղել, ասում է Սողոմոնյանը, բայց գլխավորը մեղադրանքն է, որն առաջադրված է երկրորդ նախագահին։ Այն ըստ Սողոմոնյանի երբևէ չի պարզաբանվել, չի հստակեցվել, թեև թե Քոչարյանը, թե նրա պաշտպանները գրավոր ու բանավոր դիմել են եւ դատախազությանը եւ քնչական մարմնին։ Մենք հարցնում ենք, ասում ենք կոնկրետ ասեք, Ռոբերտ Քոչյանի ո՞ր գործողությունների համալիրի միջոցով է տապալվել սահմանադրական կարգը եւ ո՞ր հոդվածներն են Հայաստանի Հանրապետության օրենքների դա սահմանում, ո՞ր հոդվածով է սահմանված ո՞ր մեղքը, ոչ մի պարզաբանում, ուղղակի ասում են տապալել է սահմանադրական կարգը։ Սա Ռոբերտ Քոչյանի գործով վերջին 1 տարվա արդյունքներն են, իսկ ինչ է սպասվում առաջիկայում։ Սողոմոնյանը վստահ է, Քոչարյանը կալանքի տակ երկար չի մնա ու անգամ ճաղերը չեն կարող նրան արգելել զբաղվել քաղաքականությամբ։ Իսկ դրա համար այսօր Քոչարյանի ու նրա թիմի համար կան բարենպաստ պայմաններ։ Քոչարյանի հայտարարած կոնսենսուս մինուս 1-ը հենց դրա մասին է։ Հայկ Նավասարդյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։